Ձեզ է սարգելի հեռուստադիտողներ, եթերում է արեսներ եւ մասնագիտություններ հաղորդաշարը եւ այսօր մենք գտնվում ենք Շիրակի մարզում Գյումրի քաղաքում եւ կայցելենք Մեղավույց Հակոբ Խաչատրյանին։ Բայց այս պահին այս ճանապարհով չենք գնա, քանի որ պետք է շորեր փոխենք։ Մեղվաբուծությունը հայտնի էր դեռևս նախնադարում։ Զարգացել է մի քանի փուլով։ Վայրի մեղվաբուծություն, մեղրը եւ մոմը մարդիկ հայթայթում էին վայրի մեղուների բներից, փչակապետակային մեղվաբուծություն, կոճղապետակային մեղվաբուծություն, մեղուներին պահում էին կոճղերում, շրջանակավոր մեղվաբուծություն, մեղուներին բուծում են ամբողջ շրջանակներով հավաքվող փետակներում։ Ռուս մեղվաբույծ Պրոկոպովիչի շրջանակավոր Հավաքովի փետակի 1814 թվական եւ չեխ մեղվաբույծ Ռուշկայի մեղրակամ մեքենայի 1865 թվական գյուտերից հետո շրջանակավոր փետակային մեղվաբուծությունը շատ երկրներում դարձավ գյուղատնտեսության բարձրապրանքային ճյուղերից մեկը։ Այսօր կատարելու ենք մեղրակամ։ Մեղրակամը մեղվաբույծի ամենալավ ամենա ուրախ օրերից մեկն է։ Ուշադ ուրախ ենք, որ ձեզպես հյուրեր ունենք։ Մեղրակամը սկսելուց առաջ հարգավոր է վարել փուքսը։ Մենք վարում ենք սովորական ատարով, սկզբից կպտնում ենք թուղթը, կարդոնը։ Մենք ունենք մեզ համար առանձին աշխատանքային աղյակ, հա, որպեսզի ռամկաները հանելուց դնենք աղյակի մեջ ու տեղափոխենք մեղրաքամի սենյակ։ Խնդրեմ, համեցեք։ Ջանում եմ մեղվաբուծությունը բավականին բարձ հաջելի մասնագիտություն է։ Մեղվաբուծությունը իր նրբությունները ունի, ոնց սրա մեղերը քիչ է, բայց ստիպված պետք է հանենք, քիչ ելնի թե շատ։ Արման ջան, ուրեմն հենց գարունը բացվի է մարդ ամսից, մենք մեղուները տեղափոխում ենք արմավիրի մարս։ Այսինքն արմավիրի մարս տաք է, գիտես, Արա ջան, դաշտ ենք տեղափոխում, ընդեղ տաք է, ընդեղից հենց սկսվում է մեղուի զարգացման շրջանը։ Եթե մեղուն չզարգացնես, թողնես ստեղ, մեր մոտ ուշ կզարգանա, դե արդեն Շիրակի մարզում գիտես, բավականին ձմեռը խիստ է։ Եթե արմավիր տեղափոխում ենք մարտի սկզբին, եթե ստեղած մեղուն արդեն Շիրակի մարզի մեղուն դուրս կդրվի արդեն ապրելի վերջ մայիսի սկզբին, պատկերացրա, այնտեղ մի ամիս, մի ամիս ու կես ինչ որ մեղուտ առաջ ընի, շուտ կզարգանա։ Դրա համար տեղափոխում ենք Արարատյան դաշտ։ Կարեթե ոչիշկա ումն դեղ խծաղկի ծիրանը, դեղցը սպետագի վերա թապտում։ Մեղուն սեգը զարկանալ, մայրեք սեգը ծվադրել։
մեն արմավենի մարզից հետո գալիս ենք Արագածոտնի մարզ, Արտենի կամ Արագած համայնք։ Արագածից հետո գալիս ենք արդեն մեր Շիրակի դաշտ, այսինքն ըդիք արդեն կեղնի մայիսի վերջ, հունիսի սկիզբ։ Արդեն մեր մեղուն բավականին զարգացած է, բավականին աշխատավոր մեղուն ենք, արդեն տնում ենք վերնահարգերը, այս վերնահարգերը մենք տնենք հունիս ամսին արդեն։ Արդեն ասեցի, հոկտեմբերյանից, արմավիրից գալուց հետո արդեն մեղուն, տա երամկեքը լրիվ լրանում է 12 ռամկա, արդեն շարում ենք երկրորդ հարգը։ Իսկ մեր տարվա ընթացքում փաստորեն մի անգամ խավարում եղել։ Նայես տարի, այս տարի մի անգամ, բայց տարիներ կա 2-3 անգամ։ Առատ տարիներ, օրինակ տարիներ եղոր, ասենք մեր շարքը քաշել ենք, հասել ենք վերջի շարքը, առաջի շարքը նորից քաշելու է։ Այդ ձևի տարիներ են եղել, այդ ձևի տարիներ են եղել, դրանք ռեկորդային տարիներ են, Արման ջան։ Ծուխը պրոցեսը իրանք պրոստ էլին քեշտան թե կհանդարտվի, կհանդարտվի։ Կա գրականություն, որի մեջ գրած է, ումեն դե մեղուն վայրի է, ումեն անդարային հրդերների ժամանակ մեղուն միշտ վախեցել է ծխից, ինչ որ դիք բնազդաբար արդեն մնացած ձերն է իրենց մեջը, մարդկայի ձև է մեկնաբանում։ Հիմնականում ծուխը իրենց հանգստացնում է։ Արման ջան, արդեն հուլիսի վերջ է, հուլիսի վերջ, ճիշտ ասած, արդեն Շիրակի մարզում, համարյա դե Հայաստանում բոլոր դաշտերը քաղված են, դրա համար մեղուն մի քիչ է բերել։ Արման ջան, այս սպիտակը այս տարվա մոմաթերթ է կախած, ընկերնոր, այս տարվա ռամկա է, դաժե ամիս ամսատի վեգրած է, 22-ը 6-որդ ամիս, 19-ը թվական։ Այս պեդերը տրած է նրա համա, որ շորը պարսացնելուս նայելուս մեղուն տագը շատ է չլղգի։ Այս պեդերը տրա համա է։ Այս տեսիս կսիկ է ուդելու ռամկա է ես կարգան։ Այս տարվա։ Ախե մեջ է ու պերանը ծասկ է շորով։ Եսում ես հիմնական մեղուն սկիպիս լսնեք Արման ջան, մեջտեղի ռամկեք է։ Միշտ մեղույի պետագի մեջտեղ ամենատակ տեղն է։ Ձիկ ձիկ բերն է, ծանում են մի քիչ ախվեր։ Ու դու խավադար որ ես պետագը սկան մեղեր գլսնը։ Արման ջան, դու ես ռամկին ուշադրություն դարձրա, մի տես, մեղուների 90%-ի գլուխները բջիջների մեջ է, տեսնես կա։ Այսինքն, դրսից ինչ-որ մի բան բերում են, նեկտար են բերում, ու սկսում են տեղավորել, վերամշակել, ցիկ իրանց գործն է, ցիկ ներսի աշխատավոր մեղուի գործն է, դրսից բերողը բերում է, դադարգում է, ինքը գնում է, տարբեր են, մեղուի աշխատանքը բաժանած է, սկսած մեորական ծնվածից, մինչև ծերացած մեղուն։ Այսպես դրանի ռամկեն, որ մարդու հավասը կա։ Մեղվի կյանքը ինչքան է։ Մեղվի կյանքը 6 շաբաթ է, ընդամենը 6 շաբաթ է մեղվի կյանքը, իսկ աշուն ժամանակ արդեն աշնան ծնված մեղուն, մինչև գարուն, նոր սերուն տալը ինքը ապրում է։ Ասա ինչու։
որովհետև աշնան ծնված մեղուն ամառվա մեղվի պես չի աշխատում, էներգիա չի ծախսում։ Ինչ բան չի ընդ, կուտը կհանգստանա։ Իսկ կուտը ինչ։ Մեղր, հենց էս, մեղուին շակարս տալիս են գարուն է, հուժումների ժամանակ, յուրականչուր թեորայգային հուժում պետք է կատարես շակարով, մեղրով չի թուլադրում մեղրով, բայց գարնան հուժումները շակարով, մեղրի վրա չի ազդել, որտև մեղուն կարունը դիք շատ առակ յուրացնում է։ Իսկ ընդհանրապես մեղուի առաջի հարգը, ինչքան որ մեղը լինում է, մենք թողնում ենք իրեն ծմերվա պաշար, Արման ջան, մենք տագիս մեղը չենք քաշում, առաջի հարգը մեղուինն է, երկրորդ հարգը մերն է, դաժե մեղերը տագենքան շատ կեղնի, որ ես կհանեմ, կարոն է նորից իրանց կլամ ռամփով սպես, քանեմ, կպահեմ, մենք վերջացրեցինք, Հովո ջան, արեք արգղը, տեղափոխեք ռաբոճի սենյակ։ Գնացինք ներս։ Չկան, արեք վերե, Արման ջան։ Հայաստանը մեղվաբուծության հնագույն կենտրոն է։ Դերևս քսենոֆոնը մեր թվագրությունից առաջ 430-ից 35 թվականներ հիշատակել է, որ Հայաստանի լեռնային գյուղերում եղել են բազմաթիվ փեթակներ։ Մեղվաբուծության զարգացման մասին են վկայել նաև հայ պատմիչներ Մովսես Խորենացին, Հովանես Դրաստանակերցին և ուրիշները։ Հայաստանում տարածված են եղել մեղվի դեղին ու գորշ գույնի պոպուլյացիաները, առաջնությունը տրվել է դեղին մեղվին։ Սովետական կարգերի օրոք մեղվաբուծությունը նոր զարգացում ստացավ։ 1931 թվականին Երևանում կազմակերպվեց Անդրկովկասյան մեղվաբուծական զոնալ կայան։ 1933 թվականին վերանվանվեց մեղվաբուծական հայկական զոնալ կայան, որը 1937 թվականին միացվեց ՀՍՀ անասնապահական փորձակայանին։ Այստեղ մշակվել են մեղվաընտանիքների բազմացման և մեղուների մթերատվության բարձրացման համալիր միջոցառումներ։ 1966 թվականին մեղրու շրջանում հիմնվեց մեղվաբուծության հատուկ տոհմային տնտեսություն, որտեղ բուծվում են հայկական դեղին մեղուներ։ Ընտեղաներ ջան, մեր մեղրական մեքենան է, որով մեղրը քաշում ենք, հիմա ձեզ ցույց կտամ մեղր քաշելու պրոցեսը։ Սկզբից պետք է հանենք մեղրը ռամփի վրայի սերը։ Հիմա ախպեր ջան, այս առաջի սերը, Արման ջան, դու պետք է ուտես, ախպեր ջան, դիկ օրենք էլի, սպես մեղվաբուծականը, ինչ կսես սիֆտեն բերես, էլի ախպերս։ Հիմա մադոն վերցրա թուրքու ձեռքով, ախպեր ջան, ծերնոցը թանե, մի այսպես տնավարի արջանսի, այսպես քաշեուկ է,
Միադնել աղբեր չան։ Մի մամ է մեր օպերատորին կուտանք, սպես հավասով, միադ են սպես նեսկեն ես չի գիարը ձվարը միադ եմ աղբեր ես։ Անուշը, լավն է, աշխարի ու ծյորդ հրաշալին է, ծավը տանին։ Սիգե վայտը տանք մեր օպերատոր ուդ է, հա, մեր Խաչատուր ջան, Աբրիս, Անուշերավ, մեր վերը կա Սերոժնե խորովածը զաղգել է վերա։ Աղբեր, ես ու դետ խեմել ու խնարներով չենի, Հապշետը աբիշնը միշ մեղրակամին կարգը մորդեինք, վերևի կյուղեն, որ կենենք Սեպասար, Սիզավետ, դենտեղ անասնապահությունը շատ է, մեղր կուտան կարգը վեսնենք, աղբերջան։ Սեզոն էղոր տասատ կարգ ենք երե։ Ինչ էր աղբեր, մենք իրանք մեր մեղերը կուտեն, մենք է իրանց կարգները։ Սավ տանի։ Չէ դե արևազի ոշխերները, չեն ազերը տղեքը փողը տարի, բացարգին կորս պասված։ Ամրես պերատ չան, հիմի արման ճան, կագնիստեղ դու, կագնիստեղ որ վարծան ես, աղբերս, հմի կամաց կամաց, այդպես ասի ճանաբար, վարծելա ու կիչ-կիչ առագացելա, ծիկպերն է ռուշկեն, որ ռուշկեն վարա, այդպես կենտրոնա խուս ուժի ներկո, այսինքն, մեղերը ծպնեքը պադերին։ Այդիկ ումբ գյուտնի, որ վետրոն վերսնեքը չուրուկը լեցեքը վարծնես չէ, վետրոյի չուրը չի տապի, բայց հետ են որ ծագես ծպնեքը, հենց ծիկ հետ գյուտն Այսպես լավ է, լավ է, կամաց ստոպտուս, կամաց ստոպտուս։ Լավ է աղբերս։ Մեն պիտի շուրտ տամ մենք։ Սիկ ավտոմատ։ Հուս կուտաց, էլի նույն ձևի աղբերս, շատ առակ չէ, շատ անդարեշ է։ Մենք չմ առագացել եմ ու աղբերս։ Լավ է, եղանակը շոգ է։ Մեղերը մի կիշ չեր է, շուտ կթապ է, էլի, ետես ենք եղանակը ծուրդ են է, սար է են է, բավականին երկար պտի վրծն էր, ովիսի մեղերը թապի, լավ է, պերա չեն։ Ահա, մենք առաջի չորսը ռամք են աղբերես, կաշեցինք։ Հապշեն մեղրս չկարել մեր, դե պասպանը մեղր կաշելուս մի քիչ հարամքին կտե վորմանա, պաստիկ վենան ստրող չէ, մեղոն ինք կուղ է։ Անվան սպիտակ հարամքեքը ես տարվա, դե իրան մի քիչ մուրպ են էլի, պապուլին ավելի, իրատվաս մտերքից 40% ավել անգամ գյուղատնտեսության օգուտ կուրան։ Փոշոդում, Խաչաձև փոշոդում է կադարում մեղում։ Սերմը լավ կերնի, միշկը լավ կերնի, խոդը լավ կերնի, աղբեր ես, ամեն ինչ լավ կերնի։ Եթե մեղում վերածավ, չէ աղբեր, պատրածավ կամաց կամաց աշխարհը սովիկ է, սովիկ է մարդ։
Հիմա ախպեր ջան, մեղերը ծեղ է, ծեղ ախպեր։ Դեմը մեր Հայաստանի մեղերը։ Բազմածաղկանի ախպեր ջան։ Մեղերը։ Հազարումից ծաղիկ կա։ Բայց ես կարծես մեղերը ուտես ու չի մնաս։ Հա, բայց ի՞նչ նա բերդնի նոր մեղեր կուտես։ Բարբես Սերոժը ուրա չի երևա։ Խորովասկենի, հա, մեր սկսնակ մեղվապաներից է Սերոժը։ Սիրահարվել է մեղուի վրա այս տարի, համարյատ է ամբողջ սեզոնը մեզ ետ եղավ, աղբեր էր։ Մեկը մեղվեր կա, լավ դետի թող վրա է։ Ես է մեղու չարճերվե պերել է էլ Արման ջան։ 10 մեղու մի ամբողջ օր մի չարչերվի, նոր օրը 1 գրամը մեղեր բերեմ։ Քաշվարգած է, էլի։ Ու քանի կիլոմետր թրիշ կկատարեմ։ Քանի ծաղիկ քիշին, այսինքն քիշին համարյա 10,000 ծաղիկ։ Ինչքան բարդ է, չէ՞։ Ումը Չինաստան բանով նայեցի, Չինաստան մեր մարզը կա, ախպեր, մեղուն վերածել է։ Այնտեղ ծառատեսակ ունեն, ինչ որ մեր մոտի դեղց է, պես ճանաչված միրգ է։ Մն հազարներով, հարյուր հազարներով մարդկանց հավաքեն, այդ ծառերի փոշոտում կուտան, էլի։ Քսե 100,000 մարդը քսե, երկու փետակ մեղուի գոր չի կնայեն մի օրվա։ Լավ։ Մեզ հետախուս մեղուները հոդը կառնին, տեղը կսորվին ու կերտան ընդեղ արդեն իրանց ընկերներին քսեն ու այսինչ տեղը մեղեր կա։ Հենց սկզբից կաշխատի Ռազվետկեն կաշխատի աղբեր, կերտա ու գիտես իրար ինչը խաց կցնեն մեղուն, որսենք այսինչ տեղը բերք կա շարժումներով, այսինքն պարի շարժումները ռամկի վրա իրանք ցենքը պարեն։ Մենք այդ պահելու միջոցով կհասկցնեն, որտեղ է, հետագից էլավ հյուսիս ծերնիտ է հարավ, ինչ հեռավորության վրա է, ինչ գույնի ծաղիկ է, դիլերի գիտությունով ապացուցած ես ենք, ես ես չեմ անես, այդ ձևի բնազ ունի մեր օրը։ Այսինքն հենց սկզբից հետախուզները ցուցկան, հետախուզենք ինչ կարան բերեն։ Լավ է։ Ահա, համի տղաներ ջան, այս մեր քաշած մեղերը դարձնենք, տեղավորենք փլագեկի մեջ։ Օ քամիջով է պետք բռնեմ։ Երնա քեզ։ Արման ջան, դու պա է։ Ահա, ծախպես ջան։ Սիրե մեր աստուտված բարիկը։ Տեսիս կմեղերը ինչ ծալվելով քիշնի։ Դիք հավան մեկ անարաբության նշանն է։ Չէ՞ այս մեղերը հասունացած է։ Չեմ ծերին, ես շատ շոկին էլի, կնա շատ շոկին գերիգանա, ծեմ, բայց Բարքեց Աբիշնը հասունացած մեղերը ծալելով, ես ծալելով պատղատ, ես պետի այս, ես պետի իշնի։ Նեկտար հունարեն թարգմանած նշանակում է աստվածների ըմպելիք, առաջ աստվածների նեկտարով են պահ է, միշտ նեկտար են տվել, ես մեղրաջուն են տվել։ Այսօրվա համար այս կանը։ Իսկ Հայաստանում ինչ ուզում ես արա, վերջում վերջացնում ես խորովածը։ Հավայ, բարով եկաք։